Հայրենագիտներ, այս փոքր հանդիպումը կոտակի մարզում ուզեցինք ունենալ անպայման։ Նախ սրանք դերակատվական հանդիպումներ են, որոնք փոխում են անցած ուրբաթորը Երևանյանի Պլազա հյուրանոցում մերսպես մայր ժողովից, ներգրավելու համար, թե որոնք են հիմնական մոտեցումները, հրճագակրի դվյալները, ինչպես նաև առաջարկանել, որ ինքնագազմագերման փուլ մտնենք և ստեղծենք այդ գազմագերպչական քաղաքապարական ծրագրային նաև ապակայի միտված, այսպես քաղաքացիական շարժման բոլոր մանրամասները, որոնք թույլ կտան, որ ունենանք ոչ անձնավորված, ոչ միահեծան, ոչ ուղղահայաց, այլ հորիզոնական քաղաքացիական շարժում, որ միգուցե չենք ունեցել այս 25 տարիների ընթացքում։ Դրա համար ես կասում, որ առաջի հերթին սա դերակատվական հանդիպում է բոլոր մարզերում, և հետո այդ դերակատվական հանդիպան այսպես շրջանակներում առաջարկ է, որ նաև դեղում լինեն օղակների ստեղծում, որը թույլ կտան նաև մեծ ժողովի ընթացքում, դա լինի հրաբարագում մայիսի 9-ին ժամը 3-ին, ազատության հրաբարագում, կամ դրանից հետո Երևանյան մեծ հավաքում, իմի բերել Նոր Հայաստան քաղաքացիական ազգային շարժման այս բոլոր մանրամասները։ Պարոն Հովանեսյան, բարև շարժումը կամ բարևոլուշնը հիմնականում տապալվեց, որովհետև չկար քայլերի հստակ հերթականություն, ինչը բերեց հանրության մի մասի հիասթափության։ Նոր Հայաստան շարժումը ունի քայլերի հերթականություն։ Գիտեք ինչ, ես նախ ձեր հարցի հետ համաձայն չեմ, ոչ որ ձեր հարցը ելույթ լինի, ես չեմ համարում, որ որևէ բան տապալվել է։ Եթե որևէ բան տապալվել է, տապալվել է մեր պետությունը, այդ հատկապես գործող այս իշխանությունը, որ դիմեց ընդրագեղձիքի համադարած գողության, ընդրագողության և ժողովրդի իրավունքի և հաղթանակի հեկնանքի դաբալում այս իշխանությանն էր, ոչ թե բարև հեղափոխության։ Ով խոսի բարև հեղափոխության դաբալման մասին, ինքը կամ այս գործող աբորնի իշխանության մասը կազմում, կամ էլ ինքունի այլընտրանքային տեսակետ, միգուցե այդպես էլ կարելի է ասել, որտեղ կան նաև ոչ իշխանական շրջանակներ, որ այսպես համբերադար սպասել են, թե ինչ կլինի մինչև ապրիլի 9-ը, հիմա ամեն մեկը ուզում է իր ինքնությունը ցույց տալ, ուրիշների, հատկապես ժողովրդի դապնիներով հաղթական ալիքի վրա ինքը երևալ։ Ես ինչպես ասացի այս խոսքի ընթացքում, ազգային և քաղաքացիական գործը այդքան մեծ է, որ ամեն մեկը թողի մասնիկան, ես հիշաչարչեմ, ես ողջունում եմ բոլորի մասնակցությունը, ես ընդունում եմ իմ սխալը, բայց կարծում եմ, որ դաբալումը մի փոքր ծայրահեղ քայլ է, խոսք է, որտեղ դաբալում չէ, ես կարծում եմ, որ դաբալումը այն էր, որ 3-4 ամիս առաջ մարդիկ չմասնակցեցին բարևի հեղափոխության, իրենք թերահավատ էին ժողովրդին, դաբալումը հենց այդ թերահավատների և չմասնակցողին էր, բայց ես չէի ասի, որ անգամ դա էր դաբալում, ամեն մեկը մարդ է, ամեն մեկը ունի իր տեսակետը, մենք պիտի հարգենք միմյանց տեսակետները, և կարծում եմ, որ բարև հեղափոխությունը մեծ ներդրում է թողել, միգուցե մի քանի ամիս կամ դարի է անհրաժեշտ հասկանալու համար դրա ամբողջական արժեքը այս ընթացքի մեջ, բայց եկեք չարաչնորդվենք հատվածական կամ եզրափանական մոտեցումներով։ Ես ուրբաթորվա ամիելույթի ժամանակ ասացի, որ բարև հեղափոխության ժառանգորդը Նոր Հայաստանն է, բայց դա իմ առաջարկն է, դա վերջին ճշմարտությունը չէ, և դրա համար այս դերակատվական հանդիպումները, և նաև ձեր հարցը, որի համար գոշտ արձագանքներ ներողություն եմ խնդրում, դրա համար է, որ մենք միասին քննարկենք, թե որն է ամենաճշմարիտ մոտեցումը մեր երկրի ապագայի համար։ Շատ լավ, պարոն Հովանեսյան, դուք հաստիկ իշխանությունները 5 տարի չեն ձգելու, հաստատ հիմք ունեք նման պնդում անելու, որովհետև թե ներքին և արտաքին չափումներով այդ ագնհայտ փաստի հիման վրա, որ փետրվար 18-ին գեղձեցին ընդրությունը հերթապար և հեկնեցին ժողովրդի հաղթանակը, այն, որ Հայաստանը գտնվում է արդակախտի անգործության, ժողովրդական դակնաբի մեջ, այն, որ ունենք թե անվտանգության, թե աշխատադեղի, թե երեխաներին գրթության ապահովելու խնդիրներ, մարդահրավերներ, Արցախյան հարցը, ցեղասպանության 100-ամյակը, այս բոլորը միասին բերում է մի համազգային օրագարկի, այսպես ահազանգի մարդագոչի, ըստ որի իմ կարծիքով, իմ համեստ կարծիքով, եթե չգնա այս իշխանությունը ինքնահրաժարման, կամ այլընտրանքաբար, եթե ինքը չընդունի իր սխալը և դեպի ժողովուրդ չգնա, ինքը հաստատ 5 տարի չի ցկի։ Եվ վերջի հարցը, քանի որ դուք հիմա շտապում եք եւ գնալու եք Թալին, ուզում եմ հարցնել, ինչի հրապարակային հանդիպումները փոխվեցին դահլիճային հանդիպումների, ինչն է ձեզ տեխնիկական խնդիրները, հա, ձեր համար առաջ։ Ոչ, չէ, քանի որ դերակատ, այո, սրանք տեխնիկական, մենք տեսանք, որ իշխանությունները դրանք ուղղահայաց այսպես կենտրոնական հրահանգավորմամբ, թե
ուղակի արչի ծառայության ծառայքին մատուցելու մարզային մոդելցումների բերմամբ, ես չգիտեմ, բայց բազմաթիվ կոնե 10 մարզերից 5-ում եղել են խոչընդոտներ, բայց մենք ուզեցինք այս դեղագատվական հավաքները անել ոչ թե բացօթյալ ներսում, եւ ինչպես ասացի, մայիսի 1-ին ժամը 3-ին բարև Երևանը կունենա իր մեծ հանրահավաքը հրապարակում, եւ մայիսի 9-ին ժամը 3-ին մենք հանրագումարի կբերենք մարզային այս այցելությունները եւ կվերադառնանք հրապարակ։ Սա այսպես արագությունները անգլերեն gear, ռուսերեն skorost, արագությունները մի մեկ-մեկ պիտի փոխվի, եւ բոլոր դեպքերում դեղագատվական այս փոքր հավաքները ավելի հարմար էր լինել դալիճում։ Ես պիտի ուզենայի, որ դրանք լինեն հանրային դալիճներում, քաղաքապետարանների, մարզպետարանների, երաշտական դպրոցների, որտեղ մենք դիմել ենք, եւ անգամ այստեղ, որ մասնավոր դալիճը, որտեղ բոլոր մնացած դեղերը մեզ մերժեցին, անգամ այստեղ սեփականատերերը ստացան քոնե անուղագի սպառնալիք, եւ ես ցավում եմ դրա համար։ Եվ կներեք, ես խախտեցի իմ խոստումը, պարոն Հովանեսյան, ապրիլի 9-ից հետո ձեր հանդիպումները, ոչ ապրիլին եւ ապրիլի 9-ից հետո մարզային հանդիպումները ավելի մարդաշատ են, թե սակավամարտ են դարձել։ Փոփոխական, իրենք փոփոխական են, իհարկե փետրվար 18-ից անմիջապես հետո ավելի մարդաշատ էին, ավելի երանգ է էներգիան ուժանյութը գալ, բայց կարող եմ ասել, որ դա փոփոխական է եւ խիստ հարաբերական։ Եթե դուք ինձ հետ լինեիք օրը 24 ժամ եւ ինձ ուղեկցեիք ոչ միայն այս հանդիպումներ, այլ եկեղեցիներ, թատրոններ, սրճարաններ եւ այլ դեղեր, հաջորդական այդպես կանենք, Արմենի ուղեկցությամբ կտեսնեք, որ զորակցության բագաս չկա։